Հարց համար 11 Բներեք Հարց համար 32 Ակադեմիական քաղաք ծրագրի հայեցակարգը հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասի Համեցեք դիտին Շնորհակալություն Մեծ արգով վարչապետ հարգելի գործընկերներ ներկայացված նախագծով առաջարկվում է հաստատել ակադեմիական քաղաք ծրագրի հայեցակարգը Հայաստանի Հանրապետության կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքով նախատեսում է, որ պետք է ստեղծվի ակադեմիական քաղաք, որպես որակյալ բարձրագույն կրթության և հետազոտության համար արդիական միջավայր։ Ակադեմիական քաղաքի ստեղծման անհրաժեշտությունը պայմանավորված է լավագույն ստանդարտներին համահունչ և միջազգայնորեն մրցունակ բարձրագույն կրթություն և գիտություն ունենալու, ինչպես նաև այս երկու ոլորտները արդյունավետ ինտեգրելու նպատակներով։ Բուական կրթության մեջ հետազոտական բաղադրիչի ավելացումը կապահովի գիտելիքի և հմտությունների ձեռքբերումն ու ամրապնդումը կիրառության մեջ և իրական համատեքստում։ Ակադեմիական քաղաքը նաև երաշխավորելու է ձեռքբերված գիտելիքի լավագույն կիրառությունը, ապահովելով հետազոտությունների գերազանցության, կիրառական արդյունքների հայտնաբերման, զարգացման և դրանց փոխանցման, նորարարական գործունեության խթանման և մտավոր սեփականության պաշտպանության սկզբունքները, այդպիսով ծառայելով հանրությանը։ Եվ նաև միաժամանակ ապահովելու ենք հանրային և մասնավոր կազմակերպությունների հետ համագործակցությամբ ստեղծվող գիտելիքի, տեխնոլոգիաների և նորարարությունների ներդրմանը։ Ակադեմիական քաղաք ծրագիրն իրականացնելու նպատակով ապրիլի 21-ին այս տարի ստեղծվել էր Ակադեմիական քաղաք հիմնադրամը։ Աշխատանքների հետագա հստակեցման ու կանոնակարգման նպատակով էլ այսօր ներկայացնում ենք հայեցակարգը։ Հայեցակարգով սահմանվում են ակադեմիական քաղաք ստեղծելու նպատակներն ու խնդիրները, ակադեմիական քաղաքի կլաստերները, ուսանողների, դասախոսների, գիտնականների ու վարչական աշխատողների նախատեսվող թիվը, այն ենթակառուցվածքները, որոնք պետք է ապահովեն ակադեմիական քաղաքում և նաև այլ պահանջներ։ Ֆիզիկական տեղադիրքի համար նախատեսվում են երկու տեղամասեր. Երևան քաղաքի 17-րդ թաղամասին հարող տարածքը, որի գերակշռող մասը պետական կամ համայնքային սեփականություն է, և Համո Բեկնազարյանի անվան Հայ ֆիլմ կինոստուդիայի տարածքը, որոնց գումարային մակերեսը կազմում է շուրջ 700 հեկտար։ Ընդ որում հիմնական տեղամասը լինելու է 17-րդ թաղամասին հարող տարածքը, և Հայ ֆիլմի տարածքին անդրադառնալու ենք այն պարագայում, երբ որ գլխավոր հատակագծով դրա կարիքը լինի։ Ակադեմիական քաղաքի տարածքը նախատեսվելու են այն տրամաբանությամբ, որ հնարավորություն ունենան ֆիզիկապես տեղակայելու միջև 16 բուհ։ Օրենքով նախատեսված միջև 8 պետական խոշորացված բուհեր և միջև 8 մասնավոր կամ միջազգային բուհեր։ Այս պահին հայեցակարգում մանրամասն նկարագրված են 4 կլաստերները՝ տեխնոլոգիական, արվեստների, կրթական և սպայական։ Նախատեսվող տեղամասերը հարում են միջպետական 1 մայրուղուն, ակադեմիական քաղաքը մայրաքաղաքին է կապվելու նաև երկաթգծով, որի մի մասն արդեն իսկ անցնում է հիմնական տեղամասով։ Նախատեսվում է, որ ակադեմիական քաղաքի ներսում տեղաշարժը կունենա հատուկ կարգավորում, կազմակերպելով հեծանիվներով, էլեկտրական տրանսպորտով և այլ եղանակներով։ Ընդհանուր առմամբ այստեղ բնակվելու և աշխատելու է մոտ 44,000 մարդ, և հարևանությամբ գտնվող համայնքային կամ մասնավոր սեփականության հողերի վրա անկանոն շինարարությունից խուսափելու նպատակով նաև ձևավորվելու է ավելի ծավալուն տարածքի զարգացման պլանը, որը կկարգավորի նաև մերձակայքում շինարարության հարկայնությունը, դիզայնը, ինչպես նաև գործունեության տեսակները։ Ստեղծվելու են ամբողջությամբ նոր ենթակառուցվածքներ, որոնք վերաբերելու են ուսումնական հաստատությունների, հետազոտական կենտրոնների, արտադրական փորձարարական կենտրոնների շենքային ենթակառուցվածքներին, գյուղատնտեսական նշանակության փորձարարական վարելահողերին, լինելու է հանրակացանային կամ բնակելի թաղամաս, բազմաֆունկցիոնալ տրանսֆորմեր համերգասրահ, կինոթատրոնի և թատրոնի նաև բաղադրիչներով, տարբեր մարզաձևերի համար նախատեսված դահլիճներ, բուհական սպորտային ակումբների գործունեության, ինչպես նաև առողջ ապրելակերպի անհրաժեշտ կենսապայմանների համար, այստեղ է նաև նախատեսվում ունենալ ազգային ստադիոնը միջև 35,000 ուրեմն հանդիսատեսի հնարավորությամբ, ջրային ավազաններ, տրանսպորտային համակարգ, ավտոկայանատեղիներ և մնացած բոլոր ենթակառուցվածքները։ Արդեն իսկ կան համագործակցության պայմանավորվածություններ միջազգային հեղինակավոր ճարտարապետական GMP կազմակերպության և կառուցապատող ընկերությունների հետ, արվեստների կլաստերի բովանդակության հետ կապված արդեն իսկ պլանավորված համագործակցություն կա Լոնդոնի արվեստների համալսարանի հետ, և ժամանակացույցը 3 փուլ է ունենալու, նախագծման փուլ, որը կսկսվի հոգ
օկտեմբերից եւ ավարտին կհասցվի 25 թվականի սեպտեմբերին, կառուցման փուլ, որը փուլերով է լինելու 25-ի հոկտեմբերից եւ նախնական գնահատմամբ կավարտի 29 թվականի դեկտեմբերին, սակայն ինչպես նշեցի, այնպես ենք պլանավորել, որ միջանկյալ ժամանակահատվածներում կլաստերների հանգուցային կառույցների փուլային հանձնում ունենանք եւ սպասարկման փուլ, որը ողջ ծավալով կսկսվի 2030 թվականի հունվար ամսից։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ արձանագրել, որ մենք այսպիսով ըստ էության թևակողում ենք ակադեմիական քաղաքի ստեղծման գործնական փուլ եւ հայեցակարգ իհարկե վաղուց է շրջանառության մեջ այն մի քանի անգամ տարբեր ֆորմատներով քննարկել ենք եւ եկել ենք վերջնական այսպիսի եզրակացությունների, որոնք հայեցակարգի մեջ նշված են։ Նաեւ առաջկայում մենք պայմանագիր կստորագրենք ճարտարապետական ընկերության հետ, որը Հայաստանի ճարտարապետաշինարարական համասարանի հետ համատեղ կսկսի նախագծման աշխատանքները եւ ուզում եմ ասել նաեւ, որ այս պահին էլ արդեն տեղում աշխատանքներ իրականացվում են, գեոդեզիական աշխատանքներ են իրականացվում, հաշվարկվում են ենթակառուցվածքները, ջրային ռեսուրսները ինչպես պետք է տեղափոխվեն եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ուզում եմ հիշեցնել, որ ակադեմիական քաղաքի ստեղծման համար ընտրված է բավականին մեծ տարածք, 700 հեկտար, ընդ որում մենք հաշվարկել ենք այնպես, որ անհրաժեշտության դեպքում այդ տարածքը նաև ընդլայնվելու հնարավորություն ունենա։ Տարածքը գտնվում է Երևանի Կոտայքի մարզի, Արագածոտնի մարզի, Արմավիրի մարզի կցատեղում, Պրոշյան, Քասախ, Աշտարակ, Էջմիածին, Արմավիր, Արմավիր կամ Արմավիրի եւ Արագածոտնի մարզերի բնակավայրերի հատվածում մեծամորից էլ ենթադրում եմ այնտեղ հատված կա, Խոյ համայնքից էլ ես նկատի ունեմ սահմանակցող տարածքը, այսինքն հենց բուն տարածքը չկա Արմավիրի մարզից, բայց հենց այդ տարածքը վարչական եւ ադմինիստրատիվ գծերով հատվում է Արմավիրի մարզի հետ եւ նաեւ ASCII մայրաքաղաք Երևանի հետ։ Այստեղ շատ կարեւոր է, որ մենք 4 կլաստերների մասին, որ խոսվես տեխնոլոգիական, որի մեջ մենք պատկերացնում ենք նաեւ գյուղատնտեսական կլաստերը, ընդ որում այստեղ գյուղատնտեսական շատ մեծ ֆերմերային փորձարարական շատ մեծ կենտրոն կստեղծվի, այսինքն գյուղատնտեսության ոլորտի ուսանողները հնարավորություն կունենան պրակտիկ աշխատանքների իրականացնել թե բուսաբուծության, թե սերմնաբուծության, թե անասնապահության եւ մնացած ոլորտներում, այսինքն տեղում այդ ամեն ինչը կկազմակերպվի եւ կարծում եմ նաեւ ակադեմիական քաղաքի կոլորիտի համար շատ կարեւոր նշանակություն կունենա։ Իհարկե մենք տարածքի հետ կապված հետեւյալ խնդիր ունենք։ Մենք հայեցակարգ ունենք, հիմա մենք ճարտարապետների առաջ, ճարտարապետական ընկերության առաջ դնում ենք հետեւյալ խնդիրը։ Մենք չգիտենք 700 հեկտարը այս խնդրի լուծման համար շատ է, քիչ է, մեզ լրացուցիչ տարածքներ են պետք, թե ընդհակառակը այդ տարածքը շատ մեծ է, բայց եթե նույնիսկ պարզի, որ այդ տարածքը շատ մեծ է եւ մենք այդքան տարածքի անհրաժեշտություն չունենք, միևնույնն է, մենք այդ տարածքը կպահենք ակադեմիական քաղաքի տիրույթում, այնտեղ որտեղ մենք կառուցապատում իրականացնելու անհրաժեշտություն չենք ունենա, այնտեղ կգնանք ուրիշ լուծումների, կանաչապատում կլինի, լանդշաֆտային լուծումներ կլինեն եւ այլն, եւ այդպես շարունակ, այսինքն 700 հեկտարը միանշանակ պետք մնա ակադեմիական քաղաքի տիրույթում։ Ինչ վերաբերվում է բուհական ոլորտի բովանդակային զարգացումներին եւ 8 բուհերի ձևավորման գործընթացին, ես եթե չեմ սխալվում, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը արդեն իսկ հայտարարություն է տարածել այդ մասին, եւ մենք մեր բուհական ոլորտի գործընկերներին առաջարկել ենք եւ հրավիրել ենք եւ հրավիրում ենք քննարկումների, նաեւ լսելու նրանց, նաեւ մենք հույս ունենք, որ բուհերը եւ գիտահետազոտական կազմակերպությունները կսկսեն իրենք իրենց իրար հետ քննարկում ներանել, որովհետև ուզում եմ հիշեցնել, որ այս պատմությունը սկսել է նաև նրանից, այն արձանագրումից եւ շեշտադրումից,
vor barsaguin cărtuțiună, ev ghituțiună, ev hetazotacan hatvață, pentru că în aravori nas integrven, ai pe sincipes, himnacanum, antumvațe, jamana cachiț, cărtacan hamacarcum, e viharke, academia can caca, pentru că linii vocmien, uachi, համալսարանների եւ ուսանողների հավաքարտեղի այլև պետք է իր ճարտարապետական քաղաքաշինական լուծումներով նաեւ նոր խոսք բերի իր հետ եւ նաեւ ինտելեկտուալ ժամանցի հաճելի վայր դառնա Հայաստանի Հանրապետության բնակիչների եւ իհարկե օտար երկրյա զբոսաշրջիկների եւ այցելուների համար Ինչը բաց թողեցինք, Տիկին Անդրեասյան, ինչ կարող եք լրացնել, համեցի։ Շնորհակալություն, պան վարչապետ, ըստ էության բոլոր հիմնական շեշտադրումներն արեցիք, ես կուզեի ընդգծել, որ այս բոլոր կլաստերներում մենք նախատեսել ենք նաև ավագ դպրոցների առկայություն, այսինքն թե տեխնոլոգիական, թե արվեստի, թե կրթական, թե սպայական ուղղություններով, և սա ապահովելու է նաև կրթության շարունակականությունը, որպեսզի մենք ավելի վաղ փուլից կարողանանք աշխատել երեխաների հետ։ Կուզեմ ընդգծել, որ բովանդակային բարեփոխումների շրջանակներում արդեն իսկ բավական աշխատանք արված է, և բառացիորեն նոյեմբերի սկզբին արվեստների ուղղությամբ աշխատանքային խումբը արդեն կայցելի Լոնդոնի արվեստների համալսարան կոնցեպտի մշակման վերջնականացման ուղղությամբ։ Մենք ընտրել ենք մոտեցում, որ յուրաքանչյուր կլաստերի համար ունենանք միջազգային փորձառու գործընկեր, տեխնոլոգիական ուղղությամբ ունենք պայմանավորվածություն Մասաչուսեթսի տեխնոլոգիական համալսարանի հետ, որն օգնելու է կոնցեպտուալ մշակումներին, կրթական ուղղությամբ աշխատում ենք UCL-ի հետ, էլի անգլիական կրթության ոլորտում շատ հեղինակ հնակավոր համալսարանի, և կարծում ենք, որ այս միջազգային փորձառությունն էլ պետք է բերի ավելի ճիշտ աշխատանքների։ Ինչ վերաբերում է տեղում աշխատանքներին, դուք նշեցիք, որ նախապատրաստական աշխատանքները արվել են, այո, պետք է նշեմ, որ շուրջ 95% անհրաժեշտ տվյալների արդեն հավաքագրված է, երկրաբանական, մենք նախատեսում ենք, որ մինչև նոյեմբերի սկիզբը կարողանանք ավարտել այդ աշխատանքը, և հատուկ ուզում եմ ընդգծել, որ սրանից էապես շահելու են մեր նաև ճարտարապետության շինարարության ազգային համալսանը, որտեղ ծրագրով նախատեսված է, որ թե ուսանողների, թե դասախոսների ակտիվ ներգրավվածությունը լինելու նախագծման բոլոր փուլերում, և սա նաև այդպիսով դառնալու է մեզ համար կրթական ծրագիր։ Բոլոր ուղղություններով աշխատանքները ինտենսիվ գնում են գործընկերների հետ, նաև այս պահին շրջանառվում է գույքերի հատկացումը հիմնադրամին, և առաջիկայում կառավարության նիստերին մենք նաև մյուս որոշումները կունենանք, որոնք կվերաբերեն թե պայմանագրին և թե նաև գույքերի հատկացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, համեցեք պան Թոմաս։ Շնորհակալություն, պան վարչապետ, մենք կրթության նախարարության մեր գործընկերների հետ հողերի մասով ակտիվ աշխատանք ենք տանում, և այդտեղ կարիք է առաջանալու հողերի նպատակային նշանակության փաթեթների քննարկման, որոնք մենք ըստ էության արդեն կպատրաստենք, և կրթության նախարարությունը հերթով կներկայացնի, որպեսզի հողերի ամրակայումը տեղի ունենա, ամրակապումը տեղի ունենա արագ պրոցեսով։ Սա է ուզում ասել, շնորհակալություն։ Համեցեք, պան Ղուլարյան։ Հարության Տիկին Անդրեասյանի և պարոն Հարությունյանի հետ քննարկումների արդյունքում նաև մենք ելակետային տվյալների ամբողջական փաթեթներն ենք փոխանցել հիմնադրամին, նաև այն աշխատանքները, որ նշեց պարոն Թոմասյանը, համապատասխան ուրեմն փոփոխություններ նպատակային հողամասերի, մենք պատրաստական ենք, բոլորը շատ արագ կկազմակերպենք։ Շատ լավ, հարգել գործընկերներ, իհարկե երկու տարի առաջ, երբ մենք առաջին անգամ այս թեմայի մասին խոսում ենք, 2021 թվականի արտահերթ խորհրդանական ընտրությունների նախընտրական շրջանում ենք բարձրաձայնել առաջին անգամ այս գաղափարը, այն ժամանակ շատ տեսական և աղոտ էր թվում և հնչում, բայց թույլ տվեք հիմա արձանագրել իմ համոզմունքը, որ մենք այս ծրագիրը անպայման կիրագործենք, խնդիրն այն է, որ մենք պետք է կենտրոնանանք, սա ըստ էության մեր ամենախոշոր ծրագրերից մեկն է, և մենք պետք է շատ ուշադիր հետևողական լինենք, որպեսզի ամեն ժամանակին կարողանանք
անել, մանավանդ որ գործ ենք ունենալու միջազգային գործընկերների հետ, որոնք մենք իրենց եւ իրենք էլ մեզ պետքա ճշտապահության որոշակի կանոններ կարողանանք ստեղծել միմյանց համար եւ գնալ առաջ։ Իհարկե թեման շատ ծավալուն է եւ բազմաթիվ խնդիրներ կան, մենք նրբություններ կան ճշգրտելու եւ մենք ունենք պլանավորումներ, այդ թվում ֆինանսավորման սխեմաների մասին, հետագա աշխատանքների կազմակերպման մասին, բայց կարծում եմ այս թեմային վերադառնալու առիթներ կունենանք, նաև առանձին քննարկումներ կլինեն, որպեսզի նաև պլանավորվածը նորից ստուգենք, քննարկման դնենք եւ քայլ-քայլ գնանք առաջ։ Այնպես որ խնդրում եմ հատուկ ուշադրություն ակադեմիական քաղաք ծրագրի նկատմամբ, որովհետեւ այն իսկապես ռազմավարական ծրագիր է, որը շատ բանով կանխորոշելու է Հայաստանի Հանրապետության ապագան։ Դիտարկումներ կան, այլ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։